Հայոց ցեղասպանության մասին նոր ֆիլմը նկարահանվել է շուրջ 5 տարում, լիամետրաժ փաստավավերագրական նախագծի վրա աշխատել է մի քանի հարյուր մարդ, ցուցադրությունից առաջ լրագրողների հետ հանդիպմանը պատմեցին ժխտման ճարտարապետները ֆիլմի ամերիկյան պրոդյուսերները։ Այս նախագիծն իրագործել են ամերիկյան կինոյի և հեռուստատեսության աստղեր Դին Քեյնը և Մոնտել Վիլյամսը։ Սցենարիստ, պրոդյուսեր, դերասան, Սուպերմենի հայտնի դերակատար Դին Քեյնը շուրջ 5 տարի առաջ սկսել է նյութեր հավաքել հայոց ցեղասպանության մասին փաստավավերագրական ֆիլմի համար։ Հետո նրան միացել է մտերիմ ընկերը հեռուստատեսային մեկնաբան Մոնտել Վիլյամսը, որը մինչ այդ ոչինչ չի իմացել հայերի ու ցեղասպանության մասին։ Մենք միավորվեցինք հենց այս պատճառով, որպեսզի աշխարհին պատմենք ցեղասպանության պատմությունը։ Բնականաբար Հայաստանում դուք գիտեք դրա մասին, սակայն Միացյալ Նահանգներում ոչ բոլորն են տեղյակ։ Մենք ուզում ենք կրթել ամերիկացիներին, սովորեցնել պատմել ցեղասպանության մասին։ Ես մտածեցի, որ զինվորական եմ եղել, 22 տարի ծառայել եմ բանակում, ինձ համարում եմ ռազմական պատմաբան, ու եթե նույնիսկ ես տեղյակ չեմ այդ պատմությանը, բնականաբար շատերը չգիտեն։ Ես որոշեցի, որ անհրաժեշտ է մարդկանց պատմել, բացահայտել այս պատմությունը, որովհետև ճանաչված չլինելով, հայոց ցեղասպանությունը պատճառ և արդարացում է դառնում այլ ցեղասպանությունների համար։ Ես ասացի, բավական է, այս հարցը պետք է բարձրացվի և լուծում ստանա։ Ընկերները կարծում են, հայոց ցեղասպանությունը պետք է ճանաչվի և կոչվի իր անունով, և որ դա կօգնի աշխարհում պակասեցնել ատելությունը, որովհետև ցեղասպանությունը նաև ատելություն է այլ ազգի նկատմամբ։ Ըստ Դին Քեյնի, ֆիլմի նպատակն ու ասելիքը հիմնականում մեկն է. քանի դեռ հայոց ցեղասպանությունը չի ճանաչվել, այն շարունակվում է, իսկ ժխտումը փաստացի ստեղծել է 20-րդ դարից երկար ձգված ցեղասպանական մի շղթա։ Կենտրոնական հերոսները միանգամից մի քանի ցեղասպանություն տեսած հայերն են։ Բաքվի, Սումգայիթի ջարդերից փրկվածները, որոնց նախնիները տեսել են հայոց մեծ եղերնը։ Ժխտման ճարտարապետները ֆիլմն ամբողջությամբ ժխտողականության և մարդու իրավունքների խախտման մասին է։ Ժխտողականություն են ցուցաբերում ցեղասպան երկրների թե ղեկավարները, թե հաճախ սովորական քաղաքացիները։ Ցեղասպանության ճանաչումը հենց մարդու իրավունքների խախտման, ոչ թե քաղաքական հարց է, պնդում են նախագծի հեղինակները։ Ֆիլմում առանցին անդրադարձ կա նաև Միացյալ Նահանգների կառավարության կոռումպացված այն գործիչներին, որոնք մեծ կաշառքների գնով միացել են թուրքական լոբիին։ Այդ մասին պատմում է Ժուլիան Ասանժը, Վիկիլիքսի հիմնադիրը, որը հայտնի է դարձել տարբեր երկրների կառավարությունների գործարքները բացահայտելով, բացեի բաց խոսում է հայոց ցեղասպանության ապացույցները ժխտող թուրքական համատարած լոբինգի մասին։ Իդեպ, անգամ ամերիկյան որոշ քաղաքներում թուրքական ազդեցության պատճառով ֆիլմը չեն կարողացել գովազդել։ Մայրաքաղաք Վաշինգտոնում ստիպված են եղել հանել ֆիլմի գովազդային պաստառները։ Hitler once famously said, "Who remembers Armenia?" The answer is the whole world. That's who. Այսօր Արցախի իրավիճակը մեզ ասում է, որ ցեղասպանությունը կարող է կրկնվել մեծ մասշտաբներով, ասում են ֆիլմի հեղինակները, որպես օրինակ բերվում են 20-րդ դարի բոլոր ցեղասպանությունները։ Ինչպես կարելի է ժխտել, այդ հարցը տալիս են ֆիլմի հերոսները, վերապրածները կամ նրանց շարանքները, պատմաբաններն ու ցեղասպանության հետազոտողները։ Ֆիլմում որպես փորձագետ հանդես են գալիս հիմնականում արտասահմանյան մասնագետներ, թերևս միտումնավոր ներգրավված չեն հայաստանյան էքսպերտները։ Կարճ հարցազրույցներով նկարահանվել են նաև երկրի նախագահը և ամենայն հայոց կաթողիկոսը։ Հեղինակները չեն թաքցնում, որ ֆիլմի ստեղծմանը մասնակցած բազմաթիվ մասնագետներ չեն ցանկացել, որ բացահայտվի իրենց ինքնությունը, վախենալով հնարավոր հետապնդումներից։ Երկուսս էլ ճանաչված մարդիկ ենք, ոչ թուրքական, ոչ էլ ադրբեջանական սև ցուցակներից չենք վախենում, Երևանյան ասուլիսում հայտարարեցին Դին Քեյնն ու Մոնտել Վիլյամսը։ Ժխտման ճարտարապետները ֆիլմի հայաստանյան պրեմիերային ներկա էին Հայաստանի նախագահը, կառավարության անդամներ, քաղաքական մշակութային գործիչներ, գիտնականներ, Հայաստանում միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, մշակութային ազդագիր։